Բարև ինչա՜ց սիրելի հետևորդ, ինչա՜ց սիրելի բարեկամ։ Դու գտնվում եք իմ ալիքում, իմ խոհանոցում այս պահին շատ համեղ, բուրմունքներ են տարածվել, համեղ ուտեսն ենք պատրաստելու, սիրելիները, շատ համեղ ջերեփուկ ենք պատրաստելու կարտոֆիլով և հավի աղացած մսով, արագ պատրաստվող, մատչելի և շատ համեղ ուտես եմ ձեզ առաջարկում, երեկոյան պատրաստեք ընտանիքի անդամների հետ ընտրեք։ Բառադրիչներն արդեն պատրաստել են, կարտոֆիլ այնտեղ եփում են, 3 հատ կարտոֆիլ եմ միջին չափի եփում են, այստեղ ունեմ հավի միս աղացած, ունենք հալվող պանիր, որևէ արդեն քերիչով անցեմ կացրել կարակ, աղ, համեմունքներ են, սամիթե չորացրած, կարմիր պղպեղ, 4 սև պղպեղ և սոխնը հիմա կտրատում եմ, 1 գլուխ սոխ է։ Դե սոխը արդեն մանրացնում եմ ու գնում ենք, պետք է հիմա աղացած միսը եփենք, տապակենք։ Սոխը դնում ենք թավայի մեջ, կարտոֆիլս արդեն կանջատեմ, որովհետև եփվել է, արդեն պյուրե է դառնում, այնքան շատ է եփել, միևնույն է պյուրե ենք պատրաստելու, որ շատ է լետվի ավելի հեշտ է լինելու։ Հիմա սոխը պետք է մի քիչ տապակենք սիրելիներս, 1 ճաշի գդալ յուղով եմ տապակելու, իմ ամենասիրած յուղն են, ովքեր օգտագործել են արդեն գիտեն, ես իմ մշտական օգտագործման յուղն եմ դարձել, շատ գոհ եմ, գույնը օրինակ, այ շատերին հետաքրքրում էր գույնը, տեսեք ինչ լավ գեղեցիկ գույն ունի սիրելիներս դեղին, իսկ բույրը էլ չեմ ասում, իմ ընտանիքի անդամները տարբերություն օրինակ զգում են, երբ որ յուղով եմ պատրաստում ուտելիքը, ասում են շատ համեղ է, այնպես որ ձեր ուտեսները դարձեք ավելի համեղ, այս համեղ յուղով, էլ չեմ ասում, որ առանց խոլեստերին պարունակելու է, շատ հանգիստ կարող եք օգտագործել։ Հիմա սոխը մի քիչ տապակում եմ և ավելացնում ենք հավի աղացած միսը։ Մի փոքրիկ սոխը երբ որ տապակվում է, այ գդալս հիմա հանեմ, մի փոքրիկ սոխը տապակելուց ավելացնում ենք միսը, միսը 250 գրամ է սիրելիներս, և սկսում ենք տապակել նաև միսը, անընդհատ խառնեք, այ մի փոքր տապակելուց հետո համեմում ենք սև և կարմիր աղացած պղպեղներով և իհարկե աղ ենք անում, հետո շարունակում ենք տապակել արդեն մի քիչ ցածր կրակի վրա, մոտավորապես 7 րոպե։ Ձեր սիրելիներս, միսը բավականին արդեն տապակվել է, միևնույն է ջեռոց եք ուղարկելու, չմտածեք լավ է եփել, թե որ ջեռոցում ինքը արդեն եփելու է ամեն դեպքում, հիմա գնում ենք արդեն շարունակենք, կարտոֆիլս եփված է, միսը տապակված է, ամենադժվար գործը վերջացրեցինք։ Հիմա կարտոֆիլը պետք է կարակով, մոտավորապես 50 գրամ կարակ է, կարակով գեղեցիկ, կարակով պետք է ուղակի այսպես տրորենք, հետո համեմունքներ կանենք, վերջ, լավ տրորեցինք, հիմա համեմենք, աղենք անելու, սև կարմիր պղպեղ ենք անելու և 4 սամիթ ենք անելու, այ օրինակ 4 սամիթը շատ համեղ է այս ուտեստի մեջ, խորուրդ եմ տալիս, դուք էլ եթե ցանկանում եք կարող եք ուրիշ համեմունքներ էլ օգտագործել, բնականաբար միշտ էլ ասել եմ, համեմունքները իհարկե ըստ ցանկությանը, մարդիկ կան ինչ սիրում են այն ուզում անել, հոզորով չի, ու մեկ էլ սամիթը, սա էլ մի լավ կխառնենք ու կստացվի, որ մեր կարտոֆիլը պատրաստ է։ Հիմա մի տապակենք վերցնում, որը ուղարկելու ենք ջեռոց, մոտավորապես չափերը 20-20-ի վրա է, 20 սանտիմետր, 20 սանտիմետր, բայց սիրելիները սա ոչ տորթ է, ոչ էլ որև է խմորեղ է, դուք ինչ չափի ուզում եք արեք, որովհետև կախված է թե ձեր ընտանիքի անդամները, քանի հոգուց են բաղկացած, իհարկե, այնպես որ ես 4 հոգու համար եմ պատրաստում, դեռ հլը մի քիչ էլ կմնա հաստատ, 3 հատ միջին կարտոֆիլ է, 250 գրամ աղացած միս, ասենց գեղեցիկ հարթեցնում ենք, հիմա միսն ենք ավելացնում երկրորդ շերտը,
միսնել ենք տարածում։ Սիրներս, երևի շատերը հարց կտան, թե ինչու տապակը ես ձետ կամ կարակ չկսեցի կարտոֆիլը կպնելու համար։ Ուզում եմ, որ մի քիչ տակը կարմրի, տեսնենք կկարմրի։ Միևնույնն է, այդքան էլ չի կպնի, դուք կփորձեք, կարող եք դուք ձետ կամ կարակ կսել։ Հիմա սա էլ էսպես հարթեցնում ենք և ամենավերջում պանիր ենք լցնելու, որ ավելի գեղեցիկ ու ավելի համեղ տեսք ունենա մեր ուտեստը։ Մոտավորապես 200 գրամ պանիրը։ Դե սա էլ է իհարկե ցանկության, ուզում եք շատ լցրեք, ուզում եք քիչ լցրեք, իհարկե շատը համեղ է, բայց չափից դուրս շատն էլ պետք չէ։ Վերցրելիներս, պատրաստ է, ուղարկում ենք ջեռոց, 180 աստիճանում ենք իհարկե պատրաստելու, ջեռոցը թող լինի միանգամից տաք վիճակում, ճիշտ է, որ սառն է լինի, ոչ մի խնդիր չկա, բայց քանի որ բաղադրիչները արդեն տաք են, շատ ցանկալի է, որպեսզի ջեռոցը տաք լինի, ուղարկում ենք ջեռոց, 180 աստիճանում ենք պատրաստելու, իհարկե շատ ժամանակ պետք չէ, 20 րոպե, 25 րոպեն բավական է, եթե ուզում եք որպեսզի շատ կարմրի ձեր կարտոֆիլը և այլն, կարող եք ավելի երկար պահել, բայց այդ դեպքում երեսը ծածկեք, որպեսզի պանիրը շատ չկարմրի ու չվարի, որովհետև եթե երկար եք պահում, պանիրը հալվելու ու վառելու է։ Կհանդիպենք, երբ արդեն պատրաստ լինի։ Ու տեսեք, ինչ բուրմունք է տարածվել, մեր ուտեստը պատրաստ է։ Ինչ համեղ է բուրում, չեք պատկերացնի, մեր ամբողջ խոհանոցով մեկ այս համեղ ուտեստի բուրմունքն է, հիմա եզրերը այսպես ազատ է, լավ է ստացեց, ես մտածում էի, որ կկպնի, բայց ոչ, անուշ տեսք ունի, հիմա կտրում ենք ու տեսնենք ինչ համ ունի։ Սիրելիներս, ես երաշխավորում եմ, որ շատ համեղ ուտեստ է, ընդամենը 3 բաղադրիչ, կարտոֆիլ, միս և պանիր, ես ստացվում է համեղ ընթրիկ։ Դուք երբ պատրաստեք, ես միայն կարող եմ ձեզ ասել շնորհակալություն, որ դիտեցիք, որ օգտվում եք, վստահում եք իմ բաղադրատոմսերին, ես հույսով եմ, որ մի օր կգա, որ արդեն անուշ բուրմունքներ կարող եմ ձեզ հաղորդել, որպեսզի իմանաք ինչ լավ անուշ բուրմունք կա մեր խոհանոցում։ Ես հիմա համը կփորձեմ ձեզ կասեմ ինչպիսին է, իսկ ձեզանից շատ շնորհակալ եմ գեղեցիկ խոսքերի մեկնաբանությունների համար, ես էլ որքան կարող եմ ձեզ համեղ արագ բաղադրատոմսեր կներկայացնեմ։ Հրաշք է, ընտիր է, անպայման պատրաստեք։